Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, սկսում ենք այդ խաղային մամլո ասուլիսը Արարատ Արմենիայի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի հետ։ Այժմ մարզիչը կհայտնի իր կարծիքը խաղի մասին, հետո կարող եք հղել ձեր հարցերին։ Քիչ ավելի շատ էի սպասում մեր թիմից, հասկանալի է, որ մրցակից էլ ա, մեր որակը բարձր է, բայց մենք այսօր չխաղացինք այն խաղը, որը կարող ենք խաղալ։ Խոսքը գնդակով խաղի մասին։ Մի քիչ առաջի բաց թողածից հետո մենք մեզ նման էինք, խաղացինք, մենք էլ երկրորդ խաղի կեսին լավ սկսեցինք, բայց ընդհանուր առմամբ ես գնդակով խաղը մոտ լավ չստացվեց։ Ես հասկանում եմ, որ ամեն թիմ խաղում է այնքան, ինչքան մրցակիցն է թույլ տալիս, բայց ամեն դեպքում այդքան շատ դժգոհ չեմ պաշտպանեցից, ինչքան գնդակով խաղը չստացվեց մեր մոտ։ Պարոն Մինասյան, կան հարցեր։ Պարոն Մինասյան, վերջին 30 րոպեում խնդիրը ավելի շատ հոգեբանական էր, ֆիզիկական, որտեղ ուղղակի փոխարինված ֆուտբոլիստները չարթարաց։ Սենց ասեմ, ընդհանուր խաղի մեր հիմնական պրոբլեմը, ես երբ որ ասացի գնդակով խաղը, հենց հոգեբանության հետ էր կապ, որտեղ խաղացողներ կային, հենց նման չէին։ Բայց էս այն թիմն է, որը խաղացել է ուժեղ մրցակիցների դեմ ու լավ է խաղացել, սկսած հենց Եվրոլիգայի խաղերը եթե վերցնենք, իմ համար ամենազարմանալին, որ չեմ ընդունում, դա է։ Նորից կրկնեմ, ես կարող եմ գոլ խփել, որտեղ որակյալ թիմ է, շատ բարձրակարգ թիմ է, բայց մեր գնդակով խաղը շատ վատ էր։ Ու ես ձեր համաձայն եմ, որ շատ է կապվում հենց հոգեբանության հետ։ Իսկ խաղացողները լավ չմտան, ճիշտ չեմ կարծում, որտեղ նույն իրար շարժումը տենց վատ չէր։ Բայց նույն տեմպոնը շատ քիչ էր անում գործողություններ, որ իրենց սպասում էինք, չգիտեմ, կարող հենց հոգեբանության հետ է կապված։ Պարոն Մինասյան, մի հարց ունեմ, ինչից է կախված, որ սկզբում սկսեց խաղը Ժիրայր Շավոյանը, արդյոք հակառակորդի ֆուտբոլիստների հետ իրանց ձախ մեր աջ, որովհետև ես պատկերացնում եմ, որ աջ եզրում Ժիրայրը կխաղա, մեկ էլ իմ կարծիքը չի փոխվել։ Այդ ասեմ էլի, այսքան Ժիրայր Մարգարյան, այս Ժիրայր Շավոյանը ինչի սկզբից չսկսեց խաղալ։ Այդ կարծիքը չէր փոխել, որտեղ սկզբից Չէ, չէ, երեք բան։ Հա, ասես։ Նա, տեսեք, մենք ունենք երեք եզրային, եթե խոսում ենք ընդգծված եզրայինների մասին, դա Տենտոնն է, Ժիրայր Շավոյանը և Դուարտեն, երեքից միշտ երկուսին ընտրում ենք։ Այս պահին, հաշվի առնելով, որտեղ մենք մտածում ենք սենց սկսենք, սենց վերջացնենք։ Ու մի չգրված բան կա ֆուտբոլում, մանավանդ գավաթային խաղերում, մանավանդ եզրափակիչներում, կարևոր չի, թե ով է խաղը սկսում, կարևոր է, թե ով է խաղը վերջացնում։ Շնորհակալություն, այլ հարցեր, խնդրում եմ։ Ինչ-որ չափով կարելի է ամփոփել, հա, մրցաշրջանը, քանի որ իհարկե մի քանի տուր մնացել է, բայց երևի թե այս խաղը նաև չեմպիոնությունը արդեն որոշված է։ Ինչ կարող եք ասել այս մրցաշրջանի մասին, Արարատ Արմենիան ոնց անցավ։ Ոնց աշխատեմ, որ կարճ խոսեմ, ձեր հարցին պատասխանեմ։ Ես ճիշտ ասած երեկ ասեցի, որ անկախ ամեն ինչից, եզրափակիչից, ես կարող եմ մեր թիմի համար հաջողված համարել մրցաշարը, մրցաշրջանը, հաշվի առնելով մի քանի հանգամանքներ, իհարկե տեղեր կար, կարող ենք ավելի լավ անել, անցկացնել, բայց համեմատաբար մենք երկրորդ մասը մրցաշրջանի ավելի լավ անցկացրեցինք, քան թե առաջինը, դրանք պատճառները կան, նորից կպետք է մի քիչ երկար խոսալու թեմա է, բայց ընդհանուր, չգիտեմ, թիմը էլի տիտղոս նվաճեց, եզրափակիչում էր խաղում, չգիտեմ, հիմա մենք դեռ երեք խաղ ունենք առաջնության, փորձել ենք մաքսիմում անել, այսինքն չեմպիոնության հարցը լուծված արդեն, բայց կփորձենք պայքարել երկրորդ տեղի համար։ Իսկ մնացածը մի քիչ ավելի երկար բան է, բայց ճիշտ ասած ես բոլոր հարցերի պատասխանը ունեմ, եթե ինչ-որ մի օր կարող ենք մամուլի ասուլիս կազմակերպենք, ավելի հանգիստ խոսենք այդ թեմանով։